Խնդիրը հետևյալն է։ Նիկոլը արդեն շատ երկար ժամանակ չի գնում դեպի հարցի լուծում։ Այսքան շատ ասում է, որ իբր նա պատրաստ է գնալ հարցի լուծմանը, նա պատրաստ է գնալ խաղաղության, չգիտեմ, պայմանագրի կնքմանը եւ այլն, իրականում եւ վերջերս նույնիսկ ռուսական կողմը դա ասաց, որ չենք հասկանում ինչն է պատճառը, որ Հայաստանը անընդհատ ձգձգվում է արդեն գրեթե 4 տարի արդեն ձգձգվում է այդ գործընթացը։ Խնդիրը հետևյալն է, Նիկոլին իր տերերը, ամերիկյան, արևմտյան եւ այլն, ասում են հետևյալն է, որ դու չպետք է գնաս ամենակարևոր կետերի իրականացմանը, այն է, որ բացվեն ճանապարհները եւ այդ ճանապարհները վերահսկեն ռուսական ուժային կառույցները։ Այստեղ է ամբողջ խնդիրը։ Ադրբեջանը ասում է, ես արևմտյան հարթակներում քո հետ Նիկոլ չեմ խոսելու։ Հա։ Կամ խոսում ենք ուղիղ, կամ խոսում ենք Ռուսաստանի միջոցով։ Ռուսաստանի դաշտում, Ռուսաստանի ուրեմն հարթակում։ Նիկոլին արգելում են, գալիս են տարբեր տեսակի անգլիացիներ, ամերիկացիներ, չգիտեմ ինչեր, ֆրանսիացիներ եւ այլն, եւ ասում են, չէ, դու չպետք է Ռուսաստանի հարթակում ինչ որ գործողություններ կատարես։ Եվ ռուսական ներկայությունը մի բան էլ ավելացնես Հայաստանում, Հայաստանի կամ Ադրբեջանի ճանապարհների վերահսկողության հետ կապված։ Ամբողջ խնդիրը սա է։ Ինչքան Նիկոլը ձգձգում է այդ խնդիրը, այդքան ուրեմն մենք ունենալու ենք զոհեր, անկան ունենալու ենք կորուստներ, ունենալու ենք տարածքային կորուստներ եւ այլն։